Նարդին ու շախմատը մեզ ծանոթ են դեռ միջնադարից։ Առաջացման պատմությունը մեզ հետ ուղիղ կապ չունի, բայց ժամանակով փորագրության արվեստով ու ձեռքբերումների առումով ավելին է, քան միայն ծանոթությունը։ Հրաչյա Օհանյան պրոֆեսիոնալ փորագրության ցուցասրահում ներկայացված աշխատանքները կատարողական արվեստի օրիգինալ պատմություն են ներկայացնում։ Մինչև ցուցասրահի պաշտոնական բացումը ներկայացնեմ սրահի աշխատանքները։ Այս պատմությունը սկիզբ է առել 1985 թվականից, փայտագործ ժողովրդական վարպետ Հրաչյա Օհանյանի կողմից։ Ընկուզենու, հաճարենու, լորենու, փոխի ծառերի փայտի հետ վարպետը զրույցի է բռնվել ու փորագրության արդյունքում ծնվել են գեղեցիկ աշխատանքներ։ Ընթացքում գործին միացել են նաև վարպետի երկու որդիները՝ Արտուրն ու Համբարձումը։ Հրաչյա Օհանյան անունն արդեն հայտնի բրենդ է։ Արվեստանոցը յուրօրինակ դպրոց, որում ներգրավված են փորագրության արվեստին նվիրված տասնյակ մասնակիցներ։ Մեր շնորհալիներին համախմբել է Հրաչյա Օհանյանը, և նրանք աշխատում են մեր երկրում բոլորի համար։ Արարատի ուրվագիծը շախմատի և նարդու խաղատախտակների վրա պատկերելը հեղինակային իրավունքով միայն Հրաչյա Օհանյան բրենդին է։ Կանացի պայուսակ է հիշեցնում, կնոջը շախմատ նվիրել։ Երբեք մտքովս չէր անցնի, բայց Հայաստանում իրոք որ շատ էլ արդիական է այս նվերը։ Մեզ համար շախմատը միայն հաճելի և ինտելեկտուալ զբաղմունք չէ, այն պարտադիր առարկա է դպրոցական ծրագրում։ Չափերն էլ են տարբեր, ինչը հնարավորություն է տալիս նաև տեղից տեղ տեղափոխելիս անհարմարավետության խնդիր չունենալ։ Աշխատանքներում հիմնականում գերակշռում է հայկականությունը, բայց պատվիրատուի ցանկությամբ կարող է փոփոխվել փորագրության թեմատիկան։ Սա Եռանարդի է, ես եմ նարդի խաղալ գիտեմ, շախմատ ոչ, բայց անպայման կսովորեմ, գուցե մի օր էլ ինձ այսպիսի նվեր անեն, չնայած չէ, չեմ սպասի, ես ինքս կգնեմ և կսովորեմ։ Վարկյաններ անց Ստաշի Սթրիթում կբացվի Հրաչյա Օհանյան պրոֆեսիոնալ փորագրության ցուցասրահը։ Ցուցասրահում ամեն օր ցանկացողները վարպետ մասնակետի ուղղությամբ կարող են փորձել իրենց ուժերը, աշխատել փայտի հետ։ Առաջին անգամ եմ փորձում, ձեռքերս մի փոքր դողում են, բայց վստահ եմ, հաստատ ստացվելու է։ Շախմատներ, մենք իրականում նվերի համար էինք ընտրել, շախմատները շատ լավ ստացվեց, բոլորը շատ ուղղակի գոհ էին, այդ շախմատները նախ բորակից, հետո տեսքից, մեր համար կարևորը որ ժամանակին է, մեր պատվերը հասնում տեղ, ժամանակին բորակով ու հետաքրքիր գաղափարներով լեցնում։ Հայտը ես շատ եմ սիրել, ինձ տվել է հայրիկես, իրանց շատ բան եմ սովորել, ու ես էլ իմ հերթին իմ երեխաներին եմ սովորացրել։ Իրանք էլ իրանց հերթին ստեղծել են այս ամեն ինչը, էսքիզները ես ինքս եմ գծել, շատ պատվերներ եմ ունեցել, արել եմ հետերա կատարել իմ տղաներիս վրա, տղաներին ստիպեցին ավելի կատարելագործել։ Փաստը այսօրվա այս ամեն ինչն է, որ ես այսօր տեսնում եմ, ես ինչ որտեղ հուզվում եմ արդեն։ Մինչև փայտը վերջնական արդյունքի հասնելը, իրան փայփա ես, շո ես, քեզնով անես փայտը, ու մեկ էլ արդեն զգում ես, որ գործը դուրս գալիս է, այդ ժամանակ արդեն աշխարհը քոնն է, ուրախանում ես քո գործերով, ու մեկ էս գործերով։ Հիանալու, հպարտանալու ևս մեկ առիթ, ներկայացված աշխատանքները կատարողական արվեստի օրիգինալ նմուշներ են և սպասված նվեր։